24 դարասկզբին 1924 թվականին Հայաստանի բնակչության 30%-ն էր միայն գրագետ, 1000 բնակչից միայն 297-ը։ Ժողովրդական կրթության վիճակը արմատապես բարեփոխելու և զարգացնելու համար խորհրդային կառավարությունը ձեռնամուխ եղավ դպրոցների համար մանկավարժական կադրեր պատրաստելու կարևորագույն և անհետաձգելի գործին։ Բարձրորակ ուսուցչական կադրերի ստեղծումը դարձավ ժամանակի հրամայականը։ Հայկական դպրոցները բարձրագույն կրթությամբ որակյալ ուսուցչական կադրերով ապահովելու խնդրի իրականացումը դրվեց 1920 թվականին հիմնադրված Երևանի պետական համալսարանի վրա։ 21 թվականի հոկտեմբերին բացվեց համալսարանի մանկավարժության ֆակուլտետը, որի դեկան նշանակվեց ականավոր մանկավարժ և հոգեբան Գուրգեն Էդիլյանը։ Սակայն շատ կարճ ժամանակահատվածում պարզ դարձավ, որ միայն Երևանի պետական համալսարանի մանկավարժական ֆակուլտետի ուժերով հնարավոր չէ բավարարել ուսուցչական կադրերի պատրաստման պահանջը, և 1922 թվականի սեպտեմբերի 30-ին որոշվեց այդ ֆակուլտետի հիմքի վրա բացել ինքնուրույն մանկավարժական ինստիտուտ՝ Եռամյա դասընթացով։ 1922 թվականի նոյեմբերի 7-ին Երևանում ծնունդ առավ Հայկական պետական մանկավարժական ինստիտուտը՝ վաստակաշատ մանկավարժ Արշավիր Շավարժյանի ղեկավարությամբ։ Նորաստեղծվող ուներ միայն մանկավարժական ֆակուլտետ՝ նախադպրոցական, դպրոցական և արտադպրոցական մասնագիտություններով։ Պարապմունքները սկսվեցին նոյեմբերի 27-ից նախկին Ռիփսիմյան գիմնազիայի շենքում։ 1924-ից 25 ուսումնական տարում Հայկական մանկավարժական ինստիտուտը ունեցավ իր առաջին շրջանավարտները։ Ուհում աշխատում էին ականավոր գիտնականներ և հմուտ մանկավարժներ Հակոբ Մանանդյանը, Հրաչյա Աճառյանը, Մանուկ Աբեղյանը, Արսեն Տերտերյանը, Աշոտ Տեր-Մկրտչյանը, Դրաստամատ Տեր-Սիմոնյանը, Հայկ Ազատյանը, Գրիգոր Չուբարը, Ավետիք Տեր-Պողոսյանը, Արսեն Բեջանյանը, Տիգրան Ռաշմաճյանը, Հովանես Տեր-Միրաքյանը, Գրիգոր Ղափանցյանը, Ստեփան Ներսիսյանը, Վահան Ռշտունին և շատ ուրիշներ։ Հայ մեծ լուսավորիչ Խաչատուր Աբովյանի մահվան 100-ամյա տարելիցի արդիվ 1948 թվականին մանկավարժական ինստիտուտը կոչվեց նրա անունով և մինչ այժմ էլ կրում է մեծ մանկավարժի անունը։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության որոշմամբ 2000 թվականի հունվարից մանկավարժական ինստիտուտը վերանվանվեց Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարան։ Համալսարանն իր 90-ամյա պատմության ընթացքում ունեցել է ականավոր շրջանավարտներ, հասարակական և պետական գործիչներ, այնպիսիք, ինչպիսիք են Գևորգ Հանեսօղլյանն ու Հրանտ Ոսկանյանը, խորհրդային միության հերոս Աշոտ Ամատունին, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մովսես Գորգիսյանն ու Արցախի հերոս Մեխակ Մեխակյանը։ Մեծ է համալսարանի շրջանավարտ գիտնականների ավանդը։ Շաքրոմ Հոյանն ու Մամվել Զուլալյանը դարձել են Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոսներ, ՀԽՍՀ Գիտությունների ակադեմիայի և Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամներ են մեր շրջանավարտներ Աշոտ Աբրահամյանը, Սիմոն Կրկյաշարյանը, Այլիտա Դոլուխանյանը, Վիգեն Ղազարյանը։ Մոտ 200 շրջանավարտ դարձել է գիտության դոկտոր, պրոֆեսոր, նրանց ջանքերով տպագրվել է 2200 անուն գիրք։ Մանկավարժական համալսարանին մեծ պատիվ և հրճակ են բերում համալսարանի շրջանավարտներ Հովանես Շիրազն ու Հրանտ Մաթևոսյանը, Սերո Խանզադյանն ու Ռազմիկ Դավոյանը։ Համալսարանի շրջանավարտները լուրջ ներդրում ունեն երկրի մշակութային կյանքում։ Բազմաթիվ գրողներ, լրագրողներ, գրադարանային աշխատողներ, գեղանկարիչներ, ռեժիսորներ, դերասաններ հայտնի են որպես աբովյանականներ։ Ռեժիսորներ Հենրիկ Մալյան, Ֆրունզե Դովլացյան, Գրիգոր Մելիքավակյան, Լայերտ Վաղարշյան, Մարատ Վարժապետյան, Ալբերտ Յավուրյան, Յուրի Երզնկյան, Սերգեյ Իսրայելյան, Դմիտրի Կեսայանց, դիրիժորներ Էմմա Ծատուրյան, Արամ Քաթանյան, Հակոբ Ոսկանյան, գեղանկարիչ Հովանես Զարդարյան, քանդակագործ Գրիգոր Չուբար, պարուսուցիչներ Ազատ Ղարիբյան, Վանուշ Խանամիրյան, Ֆրունզե Ելանյան, մտավորականների այս սերուցքն է կրթել մեր ուսանողներին։ Ոչ միայն գիտական և մշակութային, այլև մարզական հաջողություններ է գրանցել մանկավարժական համալսարանը։ Հայաստանի սպորտային պարքի տարածողներ, միջազգային կարգի սպորտի վարպետներ, թենիսիստներ Էլմիրա Անտոնյանը, Բագրատ Բուրնազյանը մանկավարժականի շրջանավարտներ են։ Ներկայումս ֆիզիկական կուլտուրայի ամբիոնը վերակազմավորվել է շախմատի և սպորտի ամբիոնի և այն ղեկավարում է միջազգային կարգի գրոսմայստեր Սմբատ Լպուտյանը։ Այսօր էլ համալսարանում դասավանդում են իրենց ոլորտում կայացած և լայն ճանաչում ունեցող բարձրորակ մասնագետներ, գիտությունների ազգային ակադեմիայի 17 անդամներ։ Մեծ է մանկավարժական համալսարանի և նրա շրջանավարտների ավանդը մեր երկրի տնտեսական, մշակութային և հոգևոր զարգացման գործում։ Այսօր մանկավարժական համալսարանը վարում է միջազգային հավատարմագրմանը միտված քաղաքականություն, ընդգրկված է կրթության որակի բարձրացմանն ուղղված տարածաշրջանային և եվրոպական կրթական ծրագրերում։ Մանկավարժականի լավագույն ուսանողներն այսուհետ հնարավորություն կունենան իրենց ուսման որոշակի ժամանակահատված փոխանակման ծրագրերով անցկացնել ամերիկյան, եվրոպական և ռուսական հայտնի համալսարաններում։ Մանկավարժական համալսարանը մեծ նշանակություն է տալիս միջազգային համագործակցությանը, և պատահական չէ, որ այսօր մանկավարժական համալսարանի հոբելյանը
հայրենական միջոցառմանը մասնակցում են Սոֆիայի Սենտ Կլիմենտ Օխրիցկու համալսարանի ռեկտոր Իվան Իլչևը։ Միացյալ Նահանգների հարավային Կոնեկտիկուտի պետական համալսարանի նախագահ մեր հայրենակից Մարի Փափազյանը, Ուկրաինայի Դրագոմանովի ազգային մանկավարժական համալսարանի ռեկտոր, Եվրոպայի մանկավարժական համալսարանների ռեկտորների ասոցիացիայի նախագահ Վիկտոր Անդրուշչենկոն, Սոցիոլոգիայի հոգեբանության և սոցիալական հաղորդակցությունների ինստիտուտի տնօրեն Վլադիմիր Եվտուխը, Լիտվայի կրթական գիտությունների համալսարանի ռեկտոր Ալգիրդաս Գայզուտիսը, ֆրանսիական Լորենի համալսարանի և Մոսկվայի քաղաքային մանկավարժական համալսարանի պատվիրակությունները։ Հայտնի է, ինչպիսին ուսուցիչն է, այնպիսին էլ ազգային դպրոցը, իսկ դպրոցի որակով պայմանավորված է մեր ժողովրդի ապագա զարգացումը։ Մանկավարժական համալսարանի անցած ուղին, ներկան և զարգացման հեռանկարները խոստանում են լուսավոր ապագա։ Շնորհավոր տարեդարձ, սիրելի և հարազատ համալսարան։